Եկեք անկերտ լինենք, երբ որևէ երկրում անդիմությունը պահանջում է արտահերտ ընդդrunություններ, միշտ մի սկզբունքային հարց ա ցակում։ Իսկ ինչու են անդիմադիրները վստահ, որ այդ արտահերտ ընդդrunությունների արցunքում անպայման իշխանապողություն տեղի կունենա, այլ ոչ թե կընդրվի նույն քաղաքական ուժը կամ նույն մարտը։ Մի քանի շաբաթից ապրիլի 26-ին Ղազախստանում կայանալու են արտահերտ քաղաքական ընդդrunություններ։ Ճիշտ է, ընդդիմության ճշմարտակ չի։ Խորհրդարանը նման որոշում կայացել, որովհետև ընդդիմության հասկացությունը Ղազախստանում ընդհանրապես շատ հարաբերական է։ Բայց ի՞նչ է կարծում։ Ով կհաղթի այդ արտահերտ քաղաքական ընդդրուսմներում։ Վելուսաբանները միա կարծիք են, կհաղթի այն մարտը, որը հաղթ թելեր նաև նախորդ Էլի արտահերթ նախագահական ընտրություններում ստանալով քվեների մոտ 96%։ տոքոսը, Իսկ դա եղել է Նուրսулթան Նազարբայևը, որը իրենց երկրի անկախության տարիներին 4 ընտրություններում է հաղթել եւ կարող է անվերջ մասնակցել առաջիկա բոլոր հերթական ու արտահերթ նախագահական ընտրություններին։ ԱԻՊՑ-ի լիազորությունը նրան տվել խորհրդարանը։ Սա համաձությամբ ամբրագրված է, որ Ղազախստանում նախագահը կարող է պաշտոնավարել ընդամենը երկու հնգամյա ժամկետի ընթացքում, եւ դա վերաբերում է Ղազախստանի անքտիր բոլոր քաղաքացիներին, բացի մեկ քաղաքացից՝ Նոսուլտան Նազարբայևից։ 1.5 ամիս հետո տեղի ունենալիկ այս արտահերտ ընդրումներից առաջ 74-ամյա Աննազարբայևը չեմ ուչում է արել։ Անցած շաբաթ մարտի 8-ի նախորդին նա հանդիպեց Ղազախստանում հայտնի կանանց падգամավորների կրթության և գիտության 5 գործիչների մարզուհիների հետ եւ ասաց. իմ անձնական ծրագրերը անկեղծ խոստովանեմ այլեին Արդեն երկար ժամանակ է ինչ ղեկավարում եմ երկիրը ու մտածում եմ՝ միգուցե ինչպես թատրոնում կասեին ժամանակն է փոխել դեկորացիաները։ Բայց հետո Նազարբայևը այսպիսի մի հետաքրքրական դրվագ պատմեց, երբ քաղաքականությունից հերացավ Սինգապուրի հիմնադիր հայրը Լի Կվանյուն, որին լավ ճանաչում էի։ Ես նրան հարցրեցի՝ ինչու հեռացաք ու նա պատասխանեց. 31 տարի շարունակ ղեկավարել եմ եւ վերջին տարիներին երբ երեկոյան տանը հերուստացույց էին այնում, ու տեսնում էի ինքս ինց, ինքս ինձ դուր չէի գալիս, հենց դրա համար էլ հեռացա։ Այս դրվագը պատմելուց հետո Նազարբայեվը ավելացրել է. Ես ել ասացի նրան, Ինչու ես հերոստատ ցույց նայում։ Հերոստատ ցույցը ամեն ինչ խեղաթուրված է ցույց տալիս։ Չգիտեմ։ Թե դուք ինչպես կնկալեք հերոստատեսցիան տված Նազարբայևի այս դատականը, համենայն դեպս ցույց տվեք փաստել, որ Արնվազը մի մարդու Սինգապուրսի արաշնորթի վրա հերոստատի եթերը ազդել է եւ ուրեմն դեր վաղ է խոսել հերոստատեսցյան վաղճանի մասին, ինչը արդնوازն անձամբ ինձ համար ուրախալի լուր է։ Բայց անձնական հարցերով շեղվեմ, հիմնական թեմայից ինչու հանկարծ Ղազախստանում իշխող ուժը որոշեց արտահերթ նախագահական ընտրություններ անցկացնել։ Մոդեռնապես սա է հիմնավորում։ Արաչիկայում ծանը ժամանակներ են սպասվում։ Հենց այսօր Աստանայում շարունակվում է իշխող քուսակցյան համագումարը, որտեղ Նազարբայևին պաշտոնապես առաջադրել են որպես նախագահության թեկնածու։ Եվ շատերն են դարձյիկ հայտնում, որ նավթի գնի կտրուկ անկման հետ կապված ճկնաժամի գագաթնակետը լինելու է հաջորդ տարի։ 2016 թվականին, իսկ հենց այդ տարիэл պետք է կայանային Ղազախստանի նախագահի հերթական ընտրությունները։ Այսինքն, մի միանց էլ շահկապված երկու նպատակ։ Մի կողմից՝ վստահության նոր մանդատ տալ այն մարդուն, որը քառաշնորթի Ղազախստանը դժվարին ժամանակներում Մյուս կողմից այնպես անել, որ ընդդrunները չկայանան այն պահին, երբ Մարտիկ, ինչպես ասում են, իրեն սեփական 마շկի վրա կզգան ճկնաժամի ողջ հետևանքները։ Այն, որ Նուրսулթան Նազարբայևը կը վերընտրվի, երևի թե ովևէ մեկը չի կասկածում ոչ Ղազախստանում, ոչ Արևմուտքում, ոչ Ռուսաստանում, ոչ էլ կարծում եմ Հայաստանում։ Գիտեք, իարքե վերջես հարցawtագրություններ եղան, թե Ռուսաստանի եւ Բելարուսի առաշնորթները օրերս գնալու են Աստանա։ Հետո հetaձգվեց այդ երակող համդիպումը անհասկանալի պատճառներով, բայց բոլոր դեպքերում գոնե ես չեմ տեսել դրատավ միջոցներուն վարկած թե Ալեքսանդր Լուկաշենկոն եւ Վլադիմիր Պուտինը գնում են Ղազախստան, որտիսի ընտրություններից առաջ ցուցադրեն իրենց աջակցությունը տեխնատոներից մեկին Նուրսուլտան Նազարբայովին։ Համաձայն է այդ մարտ վերընտրելու համար չունի որևէ այլ երկրի առաջնորդի աջակցության կարիք։ Ավելին ասեմ, Այս նյութը պատրաստելիս բազմաթիվ արեմցան աղբյուրներից օգտվելci ոչ մի արեմցան լրատվամիջոց սուր քննադատության չի ենթարկում այն փաստը, որ երկիրը մոտ 4-րդ դար ռեկովարաց առաջնորդը հիմա կրկին կարող է շարունակել ռեկովարել պետությունը, փաստորեն ծմա։ Էլ ավելին ասե Երբ արդեն հայտնի էր, որ Ղազախստանում արտահերտ նախագահական ինդուստռներ են կայանալու, բայց դեռ ոչ վերջ բաց չէր։ Արթոգ Նազարբայևը, Կարաչադիի տեխնատուսը, ստանդարտ այն փուրս միջազգային վարկանշային գազམ་կերպությունը անցածամիս, մի փոքր իջեցրեց Ղազախստանի վարկանիշ։ Հենց այդ անորոշության պատճառով, այսինքն, Իրաքանում ԵՒ անորոշություն եւ անկայունություն ոչ ոք չի ցանկանում, իսկ վորոշակյացուն եւ կայունությունը մարդիկ կապում են հենց Նուրսулթան Նազարբայեվի հետ։ Ինչ ուզում եք ասեն, բայց այդ մարդը կարողացավ ապահովել պետության կայունությունը եւ բնակության, մարդյան, այսպես ասենք, հարաբերական բարեկեցությունը մոտավորապես արևելյան Եվրոպայի ողջ երկրներում ապրողների մակարդակին։ Հենց այդ կան է կազմում հիմա Միջին աշխատավարձը Ղազախստանում բուլղարացիների եւ ռումինացիների չափ։ եւ շատ մասնագետների կարծիքով Նազարբայևը դա արեց ոչ միայն նավթի ու գազի շնորհիվ այլ եւ ձևավորելով արևմուտքում կրթություն ստացած հմուտ ու բանիմաց մասնագետների թիմ։ Ու հիմա այլ Ղազախստանի կառավարության խորհրդատուներից մեկը գիրեկով է։ Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Թոնի Բլերի խորհրդատական անկերություն։ Համաձայն է։ Սա երևի թե դասական օրինակ է, որի շուրջ կարելի է վիճել ըստ ըստ անվերջ։ Ղազախստանում ապրող հայեմ էթնիկական եւ կրոնական հակասություններ փར་կստու չկան նորմալ աշխատավարձ եմ ստանում հայաստանցուծ ավելի քան երկու անգամ բարձր ու դեմոկրատական սկզբունքները թե նույն նախագահին քանի անգամ կարելի է ընտրել ինձ այնքան էլ չեն հետաքրքրում ամերիկացիներն էլ ունեցել են նախագահ որին երկու անգամ ընտրելուց հետո նորից ու նորից են ընտրել դեմեք